մենք հավաքվել ենք այստեղ ոչ թե բողոքելու, այլ խնդրելու համար։ Խնդրանքը հետևյալն է՝ թույլ տար 4 կուրսեցին եւս մեկ հնարավորություն, որպեսզի կարողանան քնություն հանձնել։ Ինչով է պայմանավորված մեր բողոք խնդրանքը, որովհետեւ ուսանողները կանխավ տեղյակ չեն եղել, որ դա իրենց վերջին հնարավորությունն է։ Ուսանողներ են եղել, որոնք հիվանդանոցում են եղել, ուսանողներ են եղել, որոնք ինչ որ գործերի պատճառով մտածելով ունեն եւս մեկ հնարավորություն, հետաձգել են այս քնությունը թողնելով հաջորդի հույսին։ Եվ եղել են ուսանողներ, ովքեր ներկա են եղել քնությանը, սակայն դասախոսը նրանց նշել է, որ դա նրանց վերջին հնարավորությունը չէ եւ հաջորդ քնության ավելի պատրաստ ներկայանան։ Սակայն հանգել ենք մի խնդրի, երբ շուրջ 248 ուսանող ամբողջ համալսարանից դուրս է մնացել, սա միայն համալսարանի մասշտաբով։ Մեր խնդրանքն է նախարարին, որպեսզի նա թույլատրի եւս մեկ անգամ 4 կուրսեցիները իրենց քնությունները վերահանձնեն։ Հասկանալի է, որ կա օրենք, որով պետք է շարժվի, սակայն պետք է հասկանալ, որ սա անտեղյակության զոհերի մի խումբ է։